Հարգելի գործընկերներ, ես ոչ միայն դիմում եմ ձեզ, այլև մեր հանրապետության գործարար աշխարհի ներկայացուցիչներին, այս օրենսդրական նախաձեռնության սահմանված նախորդ գործողի ընթացակարգը գործում է 20 տարի, 1997 թվականի հուլիսի 1-ից, խոսքը գնում է սահմանից ավելացված արժեքիարքի հետաձգման մասին, ուրեմն 20 տարիների ընթացքում ապրանք ներկրողներից մոտ 8.5 միլիարդ դոլարի տոկոսներ են տարել, այսինքն բիզնեսմենները վարկավորել են առանց տոկոսի պետությանը, հիմա մենք դա նախաձեռնեցինք, անցած 2 տարիների ընթացքում ես 2 անգամ նախաձեռնել էի, այս անգամ եւս կառավարությունը տվել էր բացասական եզրակացություն, բայց սա բացառիկ օրինակ է տնտեսական հարցերի հանձնաժողովում, փող զիջումային, բավականին դրական աշխատանքի եւ որպեսզի 18 թվականի բյուջեի վրա սա բեռ չլինի, մենք հետաձգել ենք, որ 19 թվականի հունվարի 1-ից գործի եւ համապատասխանեցվի ԵԱՏՄ երկրներից եկող ընթացակարգին, այսինքն 50 օր կհետաձգվի ավելացված արժեքի հարկի գանձումը, հորդորում եմ կողմ քվեարկել այս նախաձեռնությանը։ Քվեարկություն։ Կոմ 97 իմ եւ պարոն Ֆարմանյանի ձայնը, որտեւ ներողություն կոչակս ուշ սեղմեցի, որոշումը դեմ ձեռնպաչկա որոշումը ընդունվել է։ Հարգելի պատգամավորներ, տեղեկացնեմ, որ դեկտեմբերի 12-ին ժամը 11-ին կառավարության նախաձեռնությամբ տեղի կունենա ազգային ժողովի արտահերթ նիստ, մեր աշխատանքները ավարտվեցին։